Дорогие украинцы, шановні, кохані друзі, слава Україні! Героям слава! Героям слава! Майданում նաև մենք ենք, կարգախոսով երթը Երևանի հաղթանակի զբոսայգուց շարժվեց դեպի Հայաստանում Ուկրաինայի դեսպանատուն, Պուտին Կիևից գնատուն, Ուկրաինայում մարտի 1 է, բովանդակության պաստառներ պարզած, Հայաստանի մի քանի տասնյակ քաղաքացիներ իրենց աջակցությունը հայտնեցին Ուկրաինայում ազատության եւ մարդկային արժանապատվության համար պայքարի դուրս եկած քաղաքացիներին, խստորեն դատապարտելով Ուկրաինայի իշխանությունների կողմից կատարված բռնությունները։ Մենք անցել ենք գրեթե նույն ճանապարհ, ինչ այժմ տեղի է ունենում Ուկրաինայում 6 տարի առաջ հանուն ժողովրդավարության մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների համար կանգնած հայաստանի քաղաքացիները գնդակահարվեցին Երևանի փողոցներում։ Մենք չկարողացանք դիմակայել ռեժիմին, արդյունքում այսօր վտանգված է նաեւ հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը, Ուկրաինայի դեսպանատան մոտ հայտարարում էին ելույթ ունեցողները։ Պուտինը հանդիսանում է ուղակի մեքսակիցը եւ մասնակիցը Ուկրաինայի քաղաքացիների նկատմամբ ահաբեկչական գործողության համար, որը ուղղակի իրապես հրշվում է արյունահեղությամբ։ Ժողովուրդ, որը հստակ հայտնել է, որ իրենք մաքսային միությունը չեն ընդունում։ Մայդանում որոշվում է նաև մեր ճակատագիրը, թե արդյոք Հայաստանը կկարողանա պաշտպանել իր ինքնիշխանությունը։ Մենք կարծում ենք, որ Յանուկովիչի ռեժիմի տապալումը նաև Սերժ Սարգսյանի ռեժիմի անկման նախասկիզբը կարող է լինել, որովհետև ռեժիմները պահում են միմյանց կրակոցներով և նրանք չունեն ազգություն։ Ակցիային մասնակցում էին հիմնականում քաղաքացիական ակտիվիստներ։ Քաղաքական գործիչներից ներկային ընդդիմադիր Դավիթ Շահնազարյանը, ժառանգություն կուսակցության ներկայացուցիչներ Ստեփան Սաֆարյանը, Հովսեփ Խուշուդյանը և Դավիթ Սանասարյանը։ Դավիթ Շահնազարյանն իր ելույթում հայտարարեց, որ Երևանից Յանուկովիչը դադարել է լեգիտիմ նախագահ լինել։ Այսօր Յանուկովիչը և նրա իշխանությունը ոչ թե իշխանություն են, այլ ընդամենը հակամարտության կողմ։ Պուտինը իր դրածով դարձած Յանուկովիչի միջոցով իր նեոկայսրապաշտական ծրագրերն իրականացնելու համար որոշել է փորձել Ուկրաինայում սահմանել բռնապետություն, Յանուկովիչի բռնապետություն։ Ռադան դադարել է քաղաքական մարմին լինելուց և օգտագործելով բացառապես թվաբանական մեծամասնությունը նպաստում է բռնապետության հաստատմանը։ Այն, ինչ տեղի ունեցավ 3 Կիևում, կազմակերպվել և իրականացվել է նույն կենտրոնի կողմից, ինչը տեղի ունեցել Հայաստանում 2008 թվականի մարտի 1-ին։ Զուգահեռները չափազանց շատ են։ Համոզմունք հայտնելով, որ այնուամենայնիվ Ուկրաինայում բռնապետությունը չի անցնի, Շահնազարյանը հավելեց, թե 3 Մայդանում պայթեց Պուտինի կայսերապետական քաղաքականությունը։ Պահանջում ենք, որպեսզի միջազգային հանրությունը իրավական գնահատական տա մարդկության դեմ կատարված հանցագործություններին Կիևում, ինչպես նաև 2008 թվականի մարտի 1-ին Երևանում, որտեղ դրանք հանցագործություններ են մարդկության դեմ։ Սլավա Ուկրաինի! Ելույթ ունեցողները նույնիսկ հնչեցնում էին Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչին Հաագայի դատարան հանձնելու, արևմտյան երկրներում նրա և նրա թիմի բանկային հաշիվները սառեցնելու կոչեր։ Ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ Ստեփան Սաֆարյանն էլ մտահոգություն հայտնեց, որ եթե չդադարի այդ արյունահեղությունը, Ուկրաինայում կարող են քաոս և անկանխատեսելի զարգացումներ լինել։ Մեզ հետ զրույցում հիշեցնելով, որ Հայաստանում անցյալ տարվա նախագահական ընտրություններից հետո Ռաֆի Հովանեսյանին շատերն էին մեղադրում բազմամարդ ցույցը նախագահի նստավայր տանելու փոխարեն ծիծեռնակաբերդ ուղղելու համար, Սաֆարյանը հավելեց, որ ամեն մարդ չի կարող ուրիշի արյան պատասխանատվության բեռի տակ ընկնել, իսկ որ Հայաստանի իշխանությունները կանեին ավելին, քան Յանուկովիչն է այսօր Ուկրաինայում անում, Սաֆարյանը չէր կասկածում։ Շատ ավելի վայրակ կարող էր լինել, մանավանդ որ Հայաստանը արդեն իսկ ուներ մարտի 1-ի նախադեպ, որի համար որևէ մեկը պատասխանատվություն չկրեց։ Ուկրաինայի դեսպանատունը շրջապատված էր ոստիկաններով, ակցիան անցավ առանց միջադեպերի։